Հայ-ամերիկյան հարաբերությունների զարգացմանն ընթացքը Միացյալ Նահանգներում գործող հայկական կազմակերպությունների պատասխանատուները բարձր են գնահատում։ Այդ համատեքստում առանձնակի կարևորելով Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Թաթուլ Մարգարյանի երկար տարիների կատարած աշխատանքը։ Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Թաթուլ Մարգարյանի պաշտոնավարման անցած 9 տարիները նշանավորվել են Հայ-ամերիկյան հարաբերությունների ամրապնդմամբ և տարբեր ոլորտներում երկուստեք գրանցած առաջընթացով։ Դեսպան Մարգարյանին հաջողվեց Միացյալ Նահանգների քաղաքական կենտրոնում լավագույնը ներկայացնել ու պաշտպանել Հայաստանի Հանրապետության շահերը, հայերին հուզող խնդիրները, նկատում են ներկաները։ Հարգելի ներկաներ, ողջունում եմ ձեզ և ցանկանում ասել, որ հեշտ է խոսել պրոֆեսիոնալ և լավ մարդու մասին։ Բարձր են գնահատում Միացյալ Նահանգներում արդեն նախկին Հայաստանի Հանրապետության դեսպան Թաթուլ Մարգարյանի կատարած աշխատանքը։ Նա իր պաշտոնավարման ընթացքում հրաշալի աշխատանք կատարեց և որպես Լոս Անջելեսում Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոս իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում այն աշխատանքի համար, որ նա կատարեց։ Ձեզ մաղթում եմ նորանոր հաջողություններ ապագա պատասխանատու պաշտոններում։ Իր մեջ կա հայրենասիրական յուրօրինակ գիտակցությունը, նվիրումի բարձր զգացողությունը և փաստը նաև ցույց կտա, որ այնտեղ, որտեղ ինք պաշտոնի կոչվեցավ, իր պաշտոնը գադարեց բացարիք նախանցախ ընտրությամբ, իր շուրջ հավաքելով մեր ազգայինները, ղեկավարությունը, որպեսի հայ մարդը իր հայացքը ուղեմիշտ դեպի մայր հայրենի։ Ամերիկայի քաղաքին շատ մոտ եղած է ամեն տեսակետով, բոլոր գազմագերպություններուն հետ աշխատած է շատ լավ ձևով և անշուշտ անգից անդին իր փունք գործը Ամերիկայի, Հայաստան-Ամերիկայի կառավարության ներկայացնելն է և բացառիկ գործը ամեն տեսակետով։ Դեսպան Թաթուլ Մարգարյանի պաշտոնավարությունը ունեցած է իր դրական արդյունքները և նաև ինքը միշտ կարողացած է համայնքի տարբեր հոսանքներու հետ գործակցել։ Իսկապես, որ Թաթուլը իր գործի մեջ այն չափանիշը, որ բահբանած է այդ աշխատանքի մեջ, եղած է իսկապես տպավորիչ։ Կրնամ վկայել ես այդ աշխատանքի մեկ կետ մասը, որ ինձի ծանոթ է, սկսյալ այն ճնշումներեն, որոնք իր վրա կպանեցվին, որպես փոքր պետությանը սահմանափակ կարողություններով օժտված երրիմը ներկայացուցիչը, գտնվելով միջավայրիմը մեջ, Ամերիկայի Միացյալ Նահանգներու նման, ուր ամեն տեսակի դվյալներ կան, որպեսի այդ երրի, այդ պետության ներկայացուցիչը ընդունված դարձյալ այդ երկրի քաղաքականության և թիվարակիտության մոտ։ Սակայն Թաթուլը հաջողած է բոլոր շրջանակներում մեջ, պաշտոնական և ոչ այնքան պաշտոնական, գիսապաշտոն շրջանակներում մեջ ընդունվել և հարգվել։ Թաթուլ Մարգարյանը ամփոփեց պաշտոնավարման անցած 9 տարիները, գրանցած ձեռքբերումներն ու առաջընթացը, որոնք իրենց արտահայտումն են գտել հայ-ամերիկյան քաղաքական, հասարակական և մշակութային հարաբերություններում։ Այդ տարիները նշանավորվել են նաև տարբեր մարտահրավերներով, որոնց համատեղ աշխատանքի արդյունքում հաջողվել է համարժեք լուծումներ տալ։ Թաթուլ Մարգարյանը շնորհակալություն հայտնեց համայնքային կառույցներին, անհատներին, որոնք նպաստել են երկկողմ հարաբերությունների առավել զարգացմանն ու ամրապնդմանը։ Հայ-ամերիկյան հարաբերությունները հիմնված են արժեքային նույն համակարգի և սկզբունքների վրա, աչքի են ընկնում դինամիկ զարգացման ընդգրկում բնույթով և ներուժով, ասաց Թաթուլ Մարգարյանը։ Մենք բարձր ենք գնահատում ԱՄՆ կողմից անկախությունից և վեր Հայաստանին տրամադրված հսկայական, քաղաքական, տնտեսական ու բարոյական աջակցությունը, որին մեծապես նպաստել եք նաև դուք և որը օգնել է մեզ ամրապնդել մեր անկախ պետականությունը, ժողովրդավարական, իրավական և տնտեսական բարեփոխումներ իրականացնել։ Անցած տարիների ընթացքում հայ-ամերիկյան հարաբերությունների զարգացման և արկաներուժը օգտագործելու ուղղությամբ շոշափելի արդյունքներ են գրանցվել։ Հայաստանի և Միացյալ Նահանգների միջև մուտքի արտոնագրերի ձեռքբերման էական դյուրացումը, որը թույլ կտա ԱՄՆ քաղաքացիներին մուտք գործել Հայաստանի Հանրապետություն այլևս առանց արտոնագրերի ձեռքբերման, իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին արտոնագրերը կտրվեն 10 տարով բազմակի մուտքի իրավունքով։
Թաթուլ Մարգարյանը հպարտությամբ նշեց, որ հայկական կազմակերպությունների հետ համատեղ աշխատանքի արդյունքում հաջողվել է հակազդել թուրքական եւ ադրբեջանական լոբիստական կազմակերպությունների հակահայկական արշավներին։ Այդ ամենի արդյունքում այսօր Միացյալ Նահանգների քաղաքական եւ հասարակական շրջանակներում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը դիտարկվում է որպես ինքնուրույն սուբյեկտ, ասվածի վկայությունը այն, որ արդեն 7 տարի անընդմեջ Կոնգրեսում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բարձրաստիճան պաշտոնյաների մասնակցությամբ նշվում է Լեռնային Ղարաբաղի անկախության օրը։ Համակարգված քայլերի շնորհիվ մեզ հաջողվել է ԱՄՆ նահանգներում Խոջալուի իրադարձությունների ներկայացման արշավ մղձավանջի վերածել հենց նախաձեռնող կողմի Ադրբեջանի համար։ Այն թույլ տվեց նոր թափը, որթե Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչման անշրջելի գործընթացին, այս անգամ նահանգային մակարդակով իդեմս ամերիկյան 5 նահանգների, այդ թվում նաև ԱՄՆ Կալիֆորնիա նահանգի եւ իդեպ Արցախյան երաթոնի օրը։ Դիմելով ներկաներին Թաթուլ Մարգարյանը նշեց, որ մեկ նվիրյալ հայն անգամ կարող է հսկայական նվաճում ապահովել մի ամբողջ նահանգի մակարդակով։ Հայդատի անձնախմբի անդամ Անի Հարոյանի ջանքերի շնորհիվ Ռոդայլենդի նահանգային խորհրդարանը ճանաչեց Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Դա 2 տարի առաջ էր։ Մասաչուսեթսում նահանգային խորհրդարանի նախին կոնգրեսական ներկայում շերիֆ Պիտեր Քթուջյանն ու Ջեյմս Գալստյանի ջանքերով Մասաչուսեթսի նահանգը երկրորդեց այս հաղթանակը։ Մեր նահանգում բնակվում է Բաքվի կոտորածներից փրկված մի երիտասարդ հայուհի, Աննա Աստվածատուրյանը, որի ջանքերի արդյունքում Մենի խորհրդարանը ճանաչեց Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Լուիզիանա նահանգում ապրում է ընդամենը 300 հայ ընտանիք, և նրանցից մեկի տեղական գործարար և հնչակյան կուսակցության ներկայացուցիչ Վազգեն Գալթաչյանի ջանքերով Լուիզիանայի սենատը ճանաչեց Լեռնային Ղարաբաղի անկախությունը և տարածյուրեն մի քանի շաբաթ առաջ ընդունեց Խոջալուի դեպքերի ադրբեջանական մեղքը բացահայտող և դատապարտող բանաձև։ Կալիֆորնիայում մենք վկայ եղանք համախմբված միասնական աշխատանքի։ Հայոց ցեղասպանության հարյուրամյա տարելիցին ընդառաջ թուրքական ժխտողականությունը նոր դրսևորումներ է ստանում։ Այդ ամենին հակառակ առաջընթացը գրանցվում նաև հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման և ընդունման գործընթացում։ 25 տարվա ընթատումից հետո Միացյալ Նահանգների Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի կողմից հայոց ցեղասպանության ընդունման փաստը բավարար էր, որ Թուրքիայի վարչապետը պատմության մեջ առաջին անգամ թեկուզ ողջ ամբողջական, բայց հայոց ցեղասպանության մասին հայտարարությամբ հանդես գար։ Այն հույսերը, որ ցեղասպանության հարյուրամյա տարելիցից հետո մեր հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման և դատապարտման հաստելու հաստատակամությունը նվազելու է։ Սփյուռքի բոլոր գաղտօջախներում սկիզբ առած հարյուրամյակի միջոցառումները և վերջերս Երևանում տեղի ունեցած պետական հանձնաժողովի նիստը մեկ անգամ ևս վկայում է, որ մենք որպես պետություն և ազգ հիշելու ենք և պահանջելու։ Արմինե Ամիրյան, Վարդգես Տիգրանյան, US Armenia, Los Angeles.